Mec maravic minčora dis, parki čampa e sance, ura čampi ko hambavic, mer sarer men tendace. Ramanata rampardanker, ašnak cagan kač zimdor, ko kač bazgi hušku zardis, tu čeknu ameno. Sardep met jamba, stebi karot sur biertu, uromaro haftat vairo, luce hachne irkertu, ramanata rampardanger, ashnatsa kam kaj simbor, kokaj baski hushku zargir, turkne rachnu mamero. Pedon met yeramin minor artziv miatsa parkes pedo park yeramin ayot sorten barnatsa dashnatsakan dukach zimor ramanatar meranker kobasuki hushku sargit kani turker esatker ramanataran bardan Tașnața cam taxim vor, Cocaci baschi hușcu zarchiți, Turcnerenc numa menor. Da, aici ne-a chisit imam ieri, vor de revăs kentanuțean oroc, baiți bantarcuați viciacum, la virbela, merinchere, vahan hovanisianin, Ու այդ երգը այսօր նվիրենք կալարավայրերում գտնվող մեր ընկերներին։ Ուսանք, որ երգում արտահայտվող վերջնանպատակը նաև իրենց դեպքում կարտահայտվի։ Ազատության ճահավարած կարմի են արկաճը Rotuța șavir gătni, am țar ce-am pana miere. Așa ca cam o caci baze, ca la parihe mardi. Șaftanerii în cohorta cu, desnesa zăt hairemni. Dașnața cam o caci baze, ca la parife marti. Șaftanerii în cohor dacu, desne sa zat hairemni. De zar arțu carium viști, hairemni cum zărpați. Irkarakot amyunov mish, ushtavet kezohidam. Dashnatsakam lovkat vase, nagapari
Սիրելի հայրենակիցներ, ես պահին ես գտնվում եմ Ֆրանսիա հրապարակում մեր հայրենակիցների հետ, ազգային հեղափոխական մթնոլորտը Ֆրանսիա հրապարակում։ Ես ուզում եմ ստեղից նաև հայտարել վաղ անելիքների մասին։ Վաղ առավոտվանից ամբողջ մայրաքաղաքում 8:00-ից սկսվի ավտոերթեր, ինչպես նաև տեղի կունենան բողոքի անազանցյան ակցիաներ։ Վաղվանից առավոտվանից գտի շարունակվում է մեր պայքարը բուրըն քայլերով, գործողություններով և անազանցյան ակցիաներով։ Մեկ անգամ ևս կոչեմ անում մեր հայրենակիցներին միանալ վաղվա ակցիաների ավտոերթեր։ Կրկին կոչեմ անում մեր քաղաքացիներ, ովքեր ունեն մեքենաներ, առավոտվանից քաղաքի տարբեր հատվածներում տեղի ունենալու ավտոերթեր, միացեք, միացեք պայքարին, միացեք անազանցյան բողոքի ակցիաներին։ Վաղ առավոտվանից շարունակվել է։ Նաև մեկ անգամ ևս հիշեցնում ենք քաղաքացիներին, որ կարող են վաղը երթևեկություն իրենց կազմակերպելիս մեքենամարը առավելագույնը 15 կիլոմետր ժամ արագությամբ, դրանով ևս մեկ անգամ իրենց բողոքի ակցիան, բողոքի ձայնը բարձրացնել երկրորդ ունեցող պրոցեսներին։ Վաղ առավոտվանից սկսել անազանցյան բողոքի ակցիաները երեկոյան հարահավաքի մասին դեռ որոշում չկա, դրա մասին լրացի չկասենք, իսկ վաղը երեկոյան ներկայացնենք ուսումների ծրագիրը ամենիչն ազգակերպված այս ազգային աստծո մենք առաջ սիրելու։ Իսկ այս պահին մեր են քաղաքացիները, ովքեր ցանկություն ունեն, կարող են տիրում է ազգային մթնոլորտը և ապազգայինները տեղ չունեն մեր երկրում։ Rosomian Rusi Mardikre Anunaski Azadusia Vajte Cuncik Sur Inksarde Anunaski Azadusia Vajte Cuncik Sur Inksarde Inchas Popa Anzorneru Oh, God.
շնորհակալություն։ Հայկ, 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 մի վարկյան լայվ եմ, ավարտեմ խոսեմ։ Սիրելի հայրենակիցներ, ովքեր ժամանակ և ցանկություն ունեն կարող են գալ Ֆրանսիայի հրապարակ, այլ հայրենակիցները հրապարակում են ամբողջական ազգային օգուտ և